Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը կմնա Կալանքի տակ կենտրոնի և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասությունների դատարանը մերժեց Բաբայանին ազատ արձակել գրավի դիմաց կամ չհեռանալու մասին ստորագրությամբ։ Սամվել Բաբայանի պաշտպան Ավետիս Քալաշյանին ընդունելի չէ դատավորի որոշումը։ Նա բազմիցս բողոքարկել է Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարին կալանավորելու որոշումը, բայց եւ այս պահին Քալաշյանը հրաժարվեց Բաբայանին կալանավորված պահելու մեջ քաղաքական պատճառ տեսնել։ Սամվել Բաբայանին կալանավորման տակ պահելու բացարձակ ոչ մի անհրաժեշտություն չկա։ Եթե իսկապես հիմնավոր էր ձեր միջնորդությունը, ինչու դատարանը գտա, որ անհիմն է։ Կարծիքս այն է, որ գտնում եմ, որ ըստ դատարանի նպատակահարմար չէ Սամվել Բաբայանին ազատության միջտորը։ Մեկ այլ որոշմամբ դատավորը թույլատրեց Սամվել Բաբայանի ընտանիքի և հարազատների տեսակցությունը, նաև հեռախոսազրույցը, սակայն մերժեցանել Սամվել Բաբայանի գույքի վրա դրված կալանքը։ Մինչ միջնորդությունների քննության անցնելը մեղադրող դատախազ Արամ Արամյանը ներկայացրեց, թե Իգլայի գործով ամբաստանյալների յուրաքանչյուրն ինչի մեջ է մեղադրվում, ամբաստանյալներից ապօրինի ձեռք բերված թղթադրամներ բերելու և օրինական շրջանառության մեջ դնելու փորձի համար մեղադրվող Դավիթ Հարությունյանը մեղադրանքի վերաբերյալ դիրքորոշում չհայտնեց։ Ըստ գործի նյութերի, գումարները քիմիական նյութերով գործածելի դարձրած քիմիայի ոլորտի մասնագետ բուժականցի Ժորա Զաքարյանը մեղադրանքն ընդունեց մասնակի։ Մեղքը չեն ընդունում նաև եղբայրներ Անդրանիկ և Կարեն Քոչարյանները, ռազմամթերք ձեռք բերելու, տեղափոխելու և պահելու մեջ մեղադրվող Սանասար Գաբրելյանը ևս չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Նա պնդեց, մեղադրող դատախազը ամբողջությամբ չի կարդացել մեղադրական եզրակացությունը։ Իդեպ, Սանասար Գաբրելյանը հրաժարվեց իր պաշտպանների ծառայություններից, իր պաշտպանությունը կանի ինքը։ Սամվել Բաբայանը մեղադրվում է երկու դրվագով՝ փողերի լվացում և զենքի ապօրինի շրջանառություն։ Հիշեցնենք, Սամվել Բաբայանը կալանավորվել է այս տարվա մարտի 24-ին իգլատեսակի զենք ձեռք բերելու համար։ Սամվել Բաբայանը հերքեց մեղադրական եզրակացության այն հատվածը, ըստ որի ինքը հրաժարվել է ցուցմունքներ տալուց, բացի այդ նա պահանջեց դատարանում ապահովել հայտնաբերված Իգլան զննած փորձագետի ներկայությունը, նա նաև վերհանեց նկատած մի հակասություն։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարին սպառնում է մինչև 11 տարվա ազատազրկում, դատական հաջորդ նիստը տեղի կունենա սեպտեմբերի 4-ին։